հիշեցնում, ես ինչ երկա մի քիչ մանրամասնություն։ Ուսումների վերաբերյալ նախագահական գեղձվելու եւ մենք դեմ ենք դրան, ուզում ենք արդարություն։ Իրավիճակը ինչ հանգուցալուծում եք պատկերացնում։ Ինչպես իրավիճակը ինչ հանգուցալուծում եք պատկերացնում։ Նոր ընդունություններ որ լինեն։ Երտիկի ձեռք, ամենի ձեռքում էր։ Ամեն հաջորդ ընտրություն կերծվում է, ու տեր են կանգնել, որ չկերծվի։ Ցույց ենք տալիս, որ կան։ Ուս, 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 ու